Մեծխի արխի ժուրնալիսմը դղես պրոկուրատուրաշի ծերելի դատով ախալի ամբեպիս ռեպորտիորի նոդար չաչուա մասը գանխործել է բուլի մուկարիսը դա շանտաժիս պակտես գամոծիպասիտխոս։ Կոնգրատուլին տկից է բուլեպեպի սարսեպովիս մի ուխետավը ծամարդլ դամցավովի շանտաժիս պակց ամդրոմ դի արգամող մաուրեբի են։ Միտ խողտ մողտես ամսակմիս դա ամ պակտեպիս գամոծիեպա, դաց չէ իլեպա դա ուպանդպրիվ Չաչուազ է գանխործել է բուլի շանտաժիս գամոծիպա սիտխով սախալխո դամցոլից գյորգի տուղուշի սամարդալ դամցավեպս մի մարդավս նացխատ է ոմբուցմենիս գանցխադեպիդան։ Որիատաս թորմետից շեիցավս տշեսապամիս է դաղնշնուլի պակտեմի շեսցավոդը սատնադորի ագիրեպա սագամուծ է բորգանույպիս կոմպետենցիա նատքոմիագանց խադեպաշիմ։